արդեն փակել են։ Մենք ստիպված անասուններ սառն ա գնում, կովերի արիւնը հանելու ա բրուցելյոզի, չենք կարող արդեն հանենք, որ հենց ժամանակին հանենք, որ ժամանակին էլ արինը աշխատի, շիճուկ տա, որ գնա ստուգման։ Մենք չենք կարող արդեն այդքան գործ անենք, մենք աշխատող ունեինք, արիւնը լավ էլ ստուգվեր, տեղում ստուգվեր, պրծնեինք։ Իսկ մի պիտի հենց հանենք արինը, որ փչանա ոչ, բերենք իրանց մոտ, որ իրանք էլ տանեն Կիրովական կամ Երևան հասցնեն, որ նոր բրուցելյոզի համար ստուգեն։ Էդ ո՞նց տիլի, դա չլող բան ա։ Ստիպված ես թոշակառում արդեն եկող տարի չեմ աշխատի, էն մին 2 տարի հետո չի աշխատի, 8 հատ թոշակառու անասնաբուժ ա, նա ով տի աշխատի, չի աշխատի, ջահել երեխեք են սովորցնում բերում, նրանք իրավունք չունեն ոչ տեղեկան գրելու, ոչ մի բան էլ իրավունք չունեն, անասնաբուժ չի մնում էլ։ Էդ ո՞նց տիլի, անասունները վաճառում են։ Էդ ո՞նց տիլի դրա գործը։ Մինչև անցյալ տարի գործել ա։ Իսկ մի էլ իրանց ձեռք չի տալի, փակում են, աշխատող են պահում, կրճատել են, փակում են լաբորատորիան։ Շենքը կա, գոյություն ունի, բայց արիւնը հավաքում են, ուղարկում Կիրովական, որ այնտեղ ստուգեն։ Մեր աշխատողը ստի կարեր ոչ ստուգի։ Նույն բանը ստի էլ ա ստուգվում։ Էն ի՞նչ են արել, ի՞նչ ավելացրին, որ այդքան բանն անում են։ Ես Ջիլիզից որ արիւնի հանել, երեկ ռիգու բերելի, 3 օր պլենինգ է, մի կերպ Մհերը ստիպված իր ավտո բերուց։ Էդ ո՞նց տերելի դրա գործը, չի իլի, էլի։ Այ էդ ու կուզենամ, որ բարձրացնեք լրիվ ժուռնալիստներով վերև, որ ինչի՞ վա եք շրջանային լաբորատորիաները փակում։ Չի կարելի։ Անասնաբուժ էլ չի մնում, սոր թոշակ եմ ստանում, աշխատում եմ եւ մի կերպ, եկող տարի չեմ աշխատելու ես։ Ալավերդի համայնքը քանի տարի, 30 տարուց ավել ես եմ անասնաբուժ, բայց մի բրախում եմ։ Եկող տարի պիտի բրախեմ, կարող է հենց էլի ստացվի ամառը բրախեմ, որովհետեւ էլ այդ ձև չի կա։ Մեր լաբորատորիան ինչ երել է, որ փակում են, որ ինչ են փակում։ Պիտի հլաքեք ստեղ, որ բերեն ստի կենտրոնացնեն, ստի անտանեն Կիրովական կամ ճանապարհին էլ թե ոնց կլի, ինչ կլի, արինը կփչանա, չի փչանա։ Երկրորդ անգամ ես տվյալ մարդի դուռը չեմ կարա գնամ մի ամսվա միջին, որ երկրորդ անգամ ես արյուն վերցնեմ։ Չի կարելի։ Ուզում են Կալինինոյի ու Լենինականի նման անեն, որ այնտեղ բրուցելյոզը լիքն ա, ստի էլ են ուզում, հա։ Մաքուր ռայոն ա, ինչի՞ մա են տենց անում։ Հիմնարկեր կշխատեր էլ 2-3 հոգի, 2 կապեկ փող են ստանում, միլիոն չեն ստանում։ Ինչ էր ելել նրանց։